այո փողկապներին, թե ոչ։ Եկեք ցույց տամ մի քանի տարբերակ եւ հաստատ դուք էլ կասեք այո։ Քանի որ ամեն ինչի հիմքում դասականն է, սկսենք այդ տարբերակից։ Փողկապի հաստ կողմով պտտացնում ենք 1.5 շրջան։ Ապա ետևի մասով անց ենք կացնում այս անցքի միջով։ Ի դեպ, այս տարբերակը կարող եք փորձարկել ձեր ամուսնու վրա, քանի որ դասական տարբերակը սեռ չի ճանաչում։ Երկրորդ տարբերակի համար մեզ անհրաժեշտ է բուլավկա։ Եվ այս պարզ գործողության շնորհիվ մենք ստանում ենք փուռիկներ։ Վերջում փակում ենք բուլավկան և փողկապի բարակ հատվածը անց ենք կացնում այս անցքով։ Եվ որպեսզի այս ստեղծագործությունը լինի ապահով, բուլավկայի ծայրով ամրացնում ենք դուրս մնացած հատվածը։ Այս տարբերակը կարծում եմ շատ հետաքրքիր կլինի ինչ-որ կերպարներ ստեղծելուց կամ միգուցե ինչ-որ հետաքրքիր միջոցառման համար։ Եթե չեք հավանում այս պոչիկը, կարող եք թաքցնել շապիկի տակ։ Անպայման փորձեք և կիսվեք։